Հետազոտության համաձայն 2014 թվականին ակտիվ հեռախոսների թիվը արդեն իսկ գերազանցում էր մարդկության թվին, և WikiLeaks-ի հրապարակած ԿՎՀ-ի վերջին փաստաթղթերը վկայում են այն մասին, որ ցանկացած շարժական սարքից հնարավոր է տեղեկություն ստանալ։ Okay, Google, turn on the hall lights. Այժմ տեխնոլոգիական միջոցները մեր ձեռքերից մուտք են գործում բնակարաններ և անվտանգության փորձագետները հավաստիացնում են, որ շատ դեպքերում բոլոր խոսակցությունները լսվում են։ We have sensors in our phones. Մեր հեռախոսներում, հեռուստացույցներում, ավտոմեքենաներում և Amazon-ի Echo սարքերում տեղադրված են սենսորներ։ Հաքերները փորձում են հասնել այդ սենսորներին։ Այլ կերպ ասած, հաքերները օգտագործում են մեր իսկ տեխնոլոգիական միջոցները մեզ համար հարմարավետ դարձնող ծրագրերը մեր դեմ։ Certain pieces of software and certain Տեխնոլոգիական շատ միջոցների ձայնագրելու հատկությունը մեծ պահանջարկ ունի սպառողի կողմից, սակայն անհրաժեշտ է գիտակցել, որ տրամադրված տեղեկությունը կարող է այլ նպատակներով օգտագործվել։ WikiLeaks-ի հրապարակած տեղեկությունը վնասում է ոչ միայն այն պատճառով, որ այն բացահայտել է ԱՄՆ-ի հետախուզության որոշ նրբություններ, այլ նաև այն պատճառով, որ այդ նրբությունները կարող են հայտնվել սխալ ձեռքերում։ Սակայն ինչպե՞ս կարող են տեխնոլոգիական միջոցների սիրահարները ապահով մնալ։ Անվտանգության փորձագետների խոսքերով՝ նրանք չեն կարող։ Եթե չեք ուզում, որ ձեր զրույցները լսեն, ապա պարզապես անջատեք սարքերը։ Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։